Եվ սահմռկեցուցիչ մի լուր մասիսում սկեսրայրը սպանել է հարսին ու դանակով կտրել իր կոկորդը։ Գագիկ Շամշյանի տեղեկացմամբ այսօր ժամը 15:30-ի սահմանում 74-ամյա Վոլոդիա Սահակյանը կենցաղային հարսերի շուրջ վիճել է հարսի Քրիստինե Զաքարյանի հետ և դանակահարել նրան։ Այնուհետև տեսնելով, որ նա մահամերձ է, ծերունին դանակով կտրել է իր պարանոցը։ Վիրավորներին տեղափոխել են հիվանդանոց, սակայն ճանապարհին երկուսն էլ մահացել են։ Հարևանները պատմում են, որ Քրիստինե Զաքարյանի ամուսինը մահացած է, նա 4 երեխաների հետ ապրում էր Սկեսրայրի հետ։ Դեպի վայրի զննությամբ հայտնաբերվել է հանցագործության գործիք դանակը, երեք հատ դանակներ, տնտեսական երկու դանակ և կոշկակարի դանակ, արյան նմուշներ։ Իրանք շատ լավ մարդիկ են եղել, ես հարցրել եմ երեխեն, սովորող երեխայա, տղան, իմ աղջկա դասարանիցը, հարցրել եմ, ասել է լավ քնություն է տվել, բանակ պետք է գնա, այդքան բան, իրանք լավ ընտանիք են։